Այսօր Լինուս Մինդայի վարչության շենքում Հայոց ռազմական օրվա կապակցության վարչության նախագահ Գագիկ Կարսյանը եւ մշակույթի եւ սպորտի ծառայության պետ Գևորգ Ցնխչյանը անցկացրեցին հանդիպում յուղական համայնքների կամ գեոբայլի ազորների հետ, որտեղ ներկա գտնվեցին նաեւ երաշտական դպրոցի տնօրենը եւ մշակույթի ոլորտի այլ ներկայացուցիչները։ Մենք շրջանի ղեկավարությունը, այսպես հավաքված է Գևորգ, եթե մարդիկ մեր մասին այդպես կմտածեն, շատ ուրիշ մենք պատկաշում։ Մենք ինձ պետք է ունենք եւ կալենդարնի վերորացության տոնի եւ շրջանային միջոցառումներ, հանրապետական միջոցառումներ, ինձ մենք պայենք, որ լինենք եւ արժանի հայ եւ արժանի հայաստանի քաղաքացի։ Որդ հարցը դա հիմնականում մեր ցեղասպանության զոհի 102 տարեկանից նվիրված հիշատակի օրվա հետ կապված էր ապրիլի 24-ին, ինչպես միշտ մենք նորից մեկ կազմակերպելու ենք մունիցիպալիտետի աշխատակիցներով, մանկավարժներով եւ հասարակության անակտիվ մարդկանց հետ, ովքեր ցանկանում են մեզ հետ նշել ցեղասպանության օրը, գնալու ենք Եգիրեցի պատարագ, որից հետո հարգանքի տուրք ենք մատուցելու նորից հուշարձանին, որը տեղադրված է մեր կուլտուրայի կենտրոնի Բաքու։ Դրան գումարած նախատեսված է համերգ մոտ 30-40 հոգի տևողությամբ, եթե եղանակը նորից հնարավորություն տա այդ համերգային ծրագիրը մենք կանցկացնենք դերսում, եթե ոչ, անպայմանաբար դալիճում։ Այնպես որ այս երկու հարցն է հիմնականում քննարկվել է եւ մնացել իրականացնելու։ Նորից եղանակի հարցն է, եթե եղանակը թույլ է, չտա պետք է անցկացնենք, ամեն դեպքում հնարավորության սահմանում, ինչքան որ հնարավոր է։ Ամեն տարի էլ հայաբնակ վայրերում տեղի են ունենում տարբեր երեկոներ, միջոցառումներ, երթեր նվիրված ցեղասպանությանը, որը ոգեկոչում է ամբողջ աշխարհին միանալ այս անմոռանալի ողբերգությանը։ Իսկ թե ինչպիսի միջոցառումներ ու ծրագրեր են նախատեսվում, այս առումով ներկայացրեց մշակույթի և սպորտի ծառայության պետ Գևորգ Ցնխչյանը։ 27-ի օրը բոլորս գիտենք, մոտենում է մեր ազգի, մեր հայ ժողովրդի ամենա, այսպես, սրտագեղեկ պատմական փաստի, հայոց եղեռնի հերթական տարելիցը, և մենք կազմակերպված պիտի մոտենանք այս խնդրին, որտև աշխատանքային օր է 27-ի օրը, սակայն այնպես պիտի անենք, որ ցանկացած կոլեկտիվ շրջանի, ցանկացած գյուղի ներկայացուցիչներ կազմակերպված գան, մասնակցեն, ծաղիկներ դնեն, խոնարհում անեն և այն միջոցառումներին, որոնք անցկացվում են քաղաքում, մունիցիպալիտետի կենտրոնում։ Իսկ դրանք հետևյալներն են. Այդ օր առավոտյան ժամը 10-ից սրբալույս պատարագ է տեղի ունենալու նվիրված եղեռնի սրբադասված զոհերին, այնուհետև ժամը 11:30 ժողովուրդը ուղղվում է դեպի մեր մշակույթի կենտրոնի Բաքում տեղադրված, ուրեմն մեր եղեռնի խաչքար հուշարձան, այնտեղ երաժշտության տակ, այնտեղ ծաղիկներ, պսակներ, խոնարհում եւ այլն, իսկ 12:30 հրաշալի լավ եղանակի դեպքում դրսում, իսկ վատ եղանակի դեպքում մշակույթի կենտրոնի դահլիճում տեղի կունենա համերգ նվիրված այդ իրադարձությանը։ Ադրա համար հրավիրել էինք ակտիվը, հրավիրել էինք շահագրգռված կազմակերպությունների ղեկավարներին, մեր գյուղապետերին, որպեսզի այս միջոցառումներն անցնեն պատշաճ մակարդակով։ Գյուղական համայնքների ներկայացուցիչների խոսքերով, այս անցկացվող հանդիպումից հետո մեր համայնքներում կներկայացնենք նախատեսված ծրագրերը, որոնք մեր հասարակությանը թույլ կտա մասնակցելու քաղաքում անցկացվող երթին, սկոպատարակին և ցեղասպանությանը նվիրված միջոցառմանը, ինչպես նաև միջոցառումներ կնախատեսվեն մեր համայնքներում։ Ապրիլի 24-ին նույնպես պարտադիր պետք է մասնակցենք, որպես հայ բնակիչներ, որպես ժողովուրդ, անպայման մասնակցենք, ու դա էլ կարևոր միջոցառում է, որը համ մեր ժողովրդի համար շատ հետաքրքիր է, համ էլ կողքի շրջապատի համար։ Ինչպես աշխարհի տարբեր անկյուններում ապրող հայերը, այնպես էլ Ջավախքում ապրողներս, մեր պարտքն ենք համարում հարգել մեր անմեղ զոհերի հիշատակը, մոնվառել ու աղոթել նրանց հոգու հանգստության համար,
Այսպիսի խոսքերով հանդես եկավ Հեշտիայի վարչական միավորման ներկայացուցիչ Յագոր Քոթոյանը։ Նախ ուզում եմ ասեմ, բոլորիս պարտքն է գնալ եկեղեցի հուշահամալիր, մեկ ատմով վարել և մեկ ծաղիկ դնել։ Հեշտիայում մենք ամեն տարի էլ պատրաստվում ենք շատ ակտիվորեն, բարձր որակի։ Ապրիլի 24-ին գալու ենք ստեղ, մասնակցենք և հետո գնանք Հեշտիա կազմակերպելու։ Բոլորիս պարտքն է, իհարկե մեր պապերը, մեր ապու պապերը իրանց կյանքը չեն խնայել, բոլորին հանդի աշխարհով մեկը, որ ցեղասպանությունը տեղի է ունեցել, մենք պարտավոր ենք և պարտադիր պետք է նշենք հենց այդ օրը։ Այս ողբերգությունից անցյալ է մեկ դար, որն ասել ուղղակի հեշտ է, սակայն այդ մեկ դարի ընթացքում յուրաքանչյուր հայ իր հետ է տարել այս ցավը, ցավ, որը փոխանցվել է սերնդե սերունդ, ու քանի դեռ ապրում է հայը, այն մնալու է իր հետ, և անկախ ամեն ինչից, հայը եղել է, կա ու կլինի։